Ցանկացած ծնողի եթե հարցնենք, ինչպիսին կուզեք, որ լինի ձեր բալիկը, երբ որ նա մեծահասակ կլինի, հավանաբար ամենաշատ հնչող բառերը կլինեն, ուզում ենք, որ նա լինի երջանիկ, ուզում ենք, որ նա լինի հաջողակ, եւ սա իսկապես բոլոր ծնողների մեծագույն ցանկությունն է։ Առողջ նախագծի կողմից էլ ավելացնեմ, նաեւ առողջ։ Այո, նաեւ առողջ, մյուս կողմից երջանիկ մարդը երևի թե առողջ լինելու կոմպոնենտ այստեղ ներառվում է։ Շատ կարեւոր է մեր բոլոր ծնողների հետ քննարկենք, ինչ պետք է իրենք անեն, որ երեխաները լինեն, այո, այդպիսին, երբ որ մեծահասակ կդառնան նրանք։ Պարզում եմ, որ այդ ամենի համար ամենակարևոր ժամանակաշրջանը կյանքի առաջին 3 տարիներն են, ինչու՞, որովհետև առողջության հիմքը, երեխայի մտքի աշխատանքի, նրա հիշողությունը, նրա սովորելու ունակությունը, տարբեր զգացմունքներ ապրելու ունակությունը, այլ մարդկանց հետ շփվելու այդ բոլոր հմտությունը սկսում է զարգանալ, դրանց հիմքերը դրվում են առաջին 3 տարիների ընթացքում։ Ուղղակի երեխայի ուղեղն է այդպես կառուցված, որ առաջին 3 տարում նա այնքան ինտենսիվ է զարգանում, որ այսպես հիմքը այդ շենքի, որի վրա կառուցվելու է հետագայում այդ ամբողջ բարձրակարգ շենքը, այդ 3 տարիների ընթացքում է դրվում։ Կապերը ուղեղի, որոնք 25%-ով են ընդհանրապես ձևավորված ծնվելուց, 3 տարեկանում արդեն 90%-ը ձևավորված է։ Երեք ուղղությամբ պիտի էստեղ աշխատել։ Առաջինը, ամեն ինչ պիտի անել, որ նա առողջ լինի։ Երկրորդը, պիտի ամեն ինչ անել, որ նրա միտքը շատ լավ զարգանա, հիշողությունը, մտածելու ունակությունը, որոշումներ կայացնելու հմտությունները։ Եվ երրորդը, նա պետք է սովորի այլ մարդկանց հետ շփվել և արդյունավետ շփվել, չէ՞ որ հաջողակ մարդի մեծ խնդիր է, ահա։ Այո, առողջության հետ կապված ինչ պիտի անել։ Ամենակարևորը իհարկե սնունդն է այստեղ։ Եվ շատ-շատ ենք այժմ խոսում կրծքով սնուցման առավելությունների մասին։ Այո, փոքրիկ առաջին 6 ամիսների ընթացքում շատ լավ կլինի, եթե բացառապես կրծքով սնվի, որովհետև կրծքի կաթը, ինչպես գիտենք, պարունակում է այն բոլոր կոմպոնենտները՝ ճարպեր, ածխաջրատներ, սպիտակուցներ, որ անհրաժեշտ են երեխայի զարգացման համար, աճի համար, և բացի այդ, պարունակում է նաև շատ հակամարմիններ, որոնք երեխային շատ հիվանդություններից կպաշտպանեն։ Եվ բացի այդ, կերակրելու այդ ժամանակը մոր և երեխայի շփվելու համար լավագույն ժամանակն է։ Եվ այո, եւ երեխան ծնվում է, նրա տեսողությունն այնպիսին է, որ նա հենց ամենալավը տեսնում է այդ 25-ից 30 սանտիմետր հեռավորությունը, որը իր եւ մոր դեմքի միջև եղած հեռավորությունն է, երբ նա գործք է ուտում։ Կարևորը էստեղ էլ չափը շատ լավ հիշել, որ 6 ամսից հետո չի կարելի երեխային բացառապես կրծքով սնուցել, որովհետեւ այլևս մոր կաթը բավարար չէ, որ նա ստանա բոլոր այդ ծննդային բաղադրիչները, եւ 6-ից հետո արդեն օրինակ միս պետք է տալ երեխային, որովհետեւ պաշարները սպառվում են 6 սակամ երեխայի, եւ արդեն ժամանակն է, որ նա դրսից տան այդ երկաթը։ Բանջարեղենային շիլաներ պետք է տալ երեխային, հասցնել, քանի դեռ բացի տոլերանտության պատմանը, հա, մինչեւ 8 ամսական։ Շատ կարեւոր է, որ երեխան ձու ուտի, կաթնաշոր ուտի եւ այլն, այսինքն 6-ից հետո պետք է լիարժեք սնունդ տալ երեխային, որպեսզի նրա ուղեղը ամեն ինչը կարողանա լիարժեք զարգանալ։ Շատ կարեւոր է, որ երեխան պարբերաբար այցելի իր բժշկին, այնպիսի գրաֆիկով, ինչպես երկիրը սահմանել է, որովհետեւ ամեն այցելությունը առիթ է կշռելու երեխայի, չափելու նրա հասակը, գլխի շրջագիծը, իրականացնելու որոշակի հետազոտություններ, կոնքազդրային հոդը ստուգել, մի դեպքում հեմոգլոբինը որոշել եւ այլն, եւ եթե կան խնդիրներ, որոնք հնարավոր է վաղ շրջանում ճանաչել, ուրեմն սա է միակ հնարավորությունը՝ գնալ պարբերաբար բժշկի եւ վաղ հայտնաբերել այդ խնդիրներ ու նաեւ ժամանակին կարգավորել։ Այո, շատ կարեւոր է D վիտամինի մասին եւս հիշեցնել մեր ծնողներին։ Այո, շատ հաճախ կապում են գաղթունի հետ, մեծ գաղթուն, փոքր գաղթուն եւ դրանով որոշում մենտալ թե չտալ։ Այո, ցավոք դա շատ հյուր ըմբռնում է այս թեմայի վերաբերյալ, որտեղ մտածում են, որ սա ռախիտի դեմ է միայն, բայց վերջին տարիների հետազոտությունները ցույց են տալիս, որ D վիտամինը անհրաժեշտ է նաև երեխայի ուղեղի զարգացման համար, հետագան հիշողության զարգացման համար, նրա իմունիտետի համար շատ կարևոր է, եւ կարևոր է, որ ծննդյան առաջին իսկ օրից երեխան ստանա այդ կանխարգելիչ D վիտամինի դոզան, եւ մինչեւ 2 տարեկանը։ Շատ կարևոր է, որ երեխան ինտենսիվ աճի շրջանում ստանա D վիտամին։ Մյուսը կուզեի խոսել անվտանգության մասին։ Գիտեք, շատ ցավոտ ստատիստիկա կա։ Մինչև 5 տարեկան երեխաների 20% մահացությունը պայմանավորված է մանկական տրավմատիզմով։ Ես միշտ ասում եմ, փորձեք իջնել երեխայի հասակի բարձրության և նայեք իր աչքերով, ինչ կա ձեր տանը։ Եթե դեղորայքը, եթե քիմիական նյութերը, լվացող հեղուկները մաչելի են երեխայի համար, ապա դրանք անպայման վերացրեք նրա տեսադաշտից, բարձր դրեք դրանք։ Հակեք, բարձրացրեք, հա։ Այո, հոսանքի լարերը, տեսեք էլեկտրական թեյնիկի լարը, եթե այնպես է կախված, որ երեխան դա կարող է քաշել և թափել իր վրա, ուրեմն այնպես դրեք, որ երեխայի համար դա լինի անմաչելի։ Եթե խաղալիքները, որով խաղում է երեխան, փոքրիկ մասեր ունեն և դրանք անջատվում են և երեխան կարող է
երկու վերանկիթը ականջը, որտեղ որ հնարավոր է մտցնել, ուրեմն դա պետք է անպայման նայել վերահսկել, նման խաղալիքներ չպետք է լինեն տանը։ Շատ են անվտանգության կանոնները, շատ կուզեի խոսել դրա մասին, բայց կարծում եմ մեր ծնողները իրենք էլ կարող են փորձել գտնել կանխարգելող խնդիրները, գոնե փորձենք բացառել մեր կյանքից։ Իսկ ինչ անենք, որ նրա զարգացումը լինի լիարժեք։ Այստեղ ամենակարևորը, որ ուզում եմ ասել, տվեք նրան ձեր ժամանակը։ Տալ ժամանակը երեխային նշանակում է նրա հետ խոսել, նշանակում է նրա հետ խաղանել, նշանակում է նրա համար գրքեր կարդալ, երգել նրա համար։ Այս բոլորը նրա համար է, որ երեխայի ուղեղը զարգանա։ Երեխայի ուղեղը զարգանում է, երբ կա երկկողմանի շփում։ Ասում են թենիսի գնդակի նման շփում։ Ես մի բան ասացի, երեխան պատասխանեց, ես երեխան մի բան ասեց։ Կարևոր է նաև ծնողի համար, որովհետև կյանքը նոր գույներ է ստանում, երբ շփվում ես բալիկի հետ։ Այո, այո։ Եվ այդպես է երեխան սովորում։ Ինչու պետք է գիրք կարդալ։ Եթե դուք 3-4 ամսական երեխայի համար գիրք եք կարդում, նա դեռ չգիտի ինչի մասին է գիրքը, բայց դրանով նա ձեր էմոցիաներն է կրկին ստանում։ Հա դուք բարերը կարդում, այնպեսի տարրերը կարտասանում, այնպեսի բարեր, որ առօրյա խոսակցության մեջ դուք դա չեք օգտագործում այդ բառապաշարը։ Եվ նա նախ ընկալում է ձայնը, ելևէջները, հասկանում է, թե ինչ տրամադրությամբ եք դուք, հետո նկարները, նա տեսնում է շատ պայծառ վառ նկարներով գրքեր, մատով ցույց եք տալիս, ճանաչողությունն է լավանում, տեսողական, այսպես ճանաչողական այս ֆունկցիաներն եք լավացնում։ Շատ կարևոր է խոսել ծնված օրից, նույնիսկ մինչև ծնվելը պետք է խոսել։ Երկելը ինչու են կարևորում։ Բոլոր ազգերի օրոցայինները ինչ որ ձև նման են իրար։ Դրանք հուզական կապ են առաջացնում ծնողի եւ երեխայի միջեւ, եւ բացի այդ դրանք այնքան հանգստություն են բերում, որ երեխան սովորաբար հանգիստ դրանից հետո քննում է։ Սիրո խաղաղության երգ է, եթե անգամ մայրիկը բացարձակ երգել չգիտի։ Այս երկուսի համագործակցության լավագույն տարբերակներից մեկը այդ օրոցայինները երգելը լսելն է, քանի որ երկկողմանի շփման արդյունքում է երեխան զարգանում։ Հեռուստացույցը, պլանշետները, հեռախոսը, չէ՞ որ այստեղ չկա երկկողմանի շփում։ Այստեղ երեխան ուղղակի ստանում է ինֆորմացիա, բայց իր էմոցիաները, ուրախացավ, տխրեց, ինքը պատասխան չի ստանում հակառակ կողմից, եւ սա արգելակում է երեխայի զարգացումը։ Եվ դա է պատճառը, հավանաբար, որ հիմա շատ երեխաների մոտ խոսքի զարգացումը ուշանում է։ Հետո ինտեգրման խնդիր կա, չեն կարողանում շփվել մնացածի հետ իրենք եւ իրենց հեռախոսը կամ պլանշետը։ Մի տեսակ վայրի են դառնում, կարծես թե։ Ցավոք դա այդպես է։ Մինչեւ 2 տարեկան երեխաներին ընդհանրապես խորհուրդ չի տրվում, չենք շփվում անթատ հրախուսում, ասում, խոսեք, երգեք եւ այլն։ Որպեսզի երեխան առաջինը իր ծնողի հետ սովորի շփվել, որտեվ կյանքը հետագայում նրա հաջողությունը մեծապես պայմանավորված է նրանով, թե ինչպես ինքը կարողանա այլ մարդկանց հետ իր հարաբերությունները կառուցել։ Եվ առաջի մեծահասակը, ում հետ նա սովորում է հարաբերությունները կառուցել, դա իր ընտանիքի մեծահասակներն են, իր ծնողներն են։ Ուստի այս առաջի 3 տարիների շփումը նաև այդ նպատակ ունի, ոչ միայն ուղեղը զարգացնելու, ոչ միայն հիշողությունը, մտածողությունը, այլև շփվելու հմտությունը զարգացնելու նպատակ ունի, որը բացում է պատուհան դեպի հաջողակություն, այսպես ասած, ահա։ Եթե փորձեմ այսպես ամփոփելով ասել, որն է հաջողակ երեխա մեծացնելու գաղտնիքը, պիտի ասեմ, որ դա լավ ծնող լինելն է։ Ծնող, որը գիտի ինչպես երեխայի առողջությունը ապահովի, ծնող, որը չի զլանում իր ժամանակը, իր ուշադրությունը տրամադրել երեխային, ծնող, որը անթատ ինքնակրթությամբ եւ ինքնազարգացմամբ է զբաղվում։ Երեխաները սովորում են տեսնելով։ Ոչ մի երեխա լսելով չի սովորում, նա պարզապես կրկնօրինակում է իր ծնողներին։ Շատ հեշտ է տեսնել, թե ընտանիքում ինչպիսի հարաբերություններ կան, ինչպես են մեծերը շփվում, եթե 5 րոպե ուղակի ցանկացած երեխայի դիտարկենք։ Ուստի փորձենք մեկ ինքներս լինել հաջողակ, որպեսզի մեր կողքին էլ մեր բալիկները հաջողակ մեծանան։ Այո, շատ շնորհակալ եմ այսքան կարևոր եւ հետաքրքիր խորհրդատվության համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։